Ես գիտեմ, որ շատ մեծ սխալ եմ արել։ Ու ես պատրաստ եմ, եթե պետքա իմ պատիժը գրեմ։ Ստելա, բայց ես թույլ չեմ տա, լսում ես, որ դու խուսափես քո պատժից։ Դու ավելի շատ ու ավելի մեծ հանցանք ես կատարել, քան ես, ու դու պատասխան ես տալու դրա համար։ Ալեքսից ու Սիլվիից հեռու կմնաս Ստելա։ Դուք երկուսը ստեղ խղճուկ արարածներ եք։ Չգիտեք ում հետ գործ ունեք։ Այն հիմա արեք ես ուժեղ աղպել։ Չէ, չի խփել, ուղղակի հրել ա, ու ես արդեն մոռացրեմ դրա մասին, վեց իմ համար մտահոգվել։ Հաստը մնում են, որ իրանք շատ վճռական են տրամադրված ու ինձ մեղադրում են, հասկանում ես։ Հա թո մեղադրեմ, ինչքան ուզում եմ թո մեղադրեմ, որ ապացույց չկա, ինչ։ Ու իրաս վերջում ինչ ասեց, այդ Մարիամը գիտես ինչ ասեց, որ ես երեխեքից հեռու մնամ։ Դու կարող ես տանել երեխաներին քեզ մոտ ժամանակը որապես։ Փորձաշրջանի պես մի բան է լինելու։ Եթե դա հաջողվեց, մեզ հետո ավելի հեշտ է լինելու։ Բայց այդ փորձաշրջանի ընթացքում ես կարամ տնորինեմ այդ 30%-ը։ Չէ, չես կարող, քո գործ այդ հատվածում, երեխեքի հետ մտերմանալն է։ Մեկ էլ այդ երկար լեզուդ մի քիչ կարճ ասնենք։ Բայց կարա կապեջ։ Որո, զասը նրվրիս վրա աստրդ։ Լրվեք տեղներ տարա։ Ինչ արա, այդ ձեր պուջուր խելքով մտացում եք ենս կգակ, ինձ կծեցեք ու կգնակ, հա արա։ Ես հիմա փոխվել եմ ու խնդրում եմ, որ օգնես ինձ։ Օգնեմ, ինչու։ Ես ուզում եմ դառնալ այն կինը, որի մասին երազումա Կարենը։ Ես լուրջ հիմքեր ունեմ Ստելային մեղադրելու հանցագործության մեջ։ Ինչ հանցագործություն։ Կարայի մահվան մեջ Ստելան ա մեղավ։ Երեխաներին ասա, որ գալիս են քո տուն, հանուն Միքայելի։ Վատ միտք չի։ Կարծում եմ, որ երեխեքի հետ լեզու կգտնեմ ու մենք համաձայնության կգանք։ Հետ ի՞նչ համաձայնության կգաք։ Մեր տուն տեղափոխվելու։ Երեխեք ջան, ես ես ամեն ինչը ոչ թե ասում ու անում եմ միայն ինձ համար, սա նաև շատ լավ կլինի ձեր սիրելի Միքայելի համար։ Հետ ո՞նց։ Հիմա ես կբացատրեմ։ Միքայելը կարող է ձեր խնամակալը դառնա, երբ որ կամուսնանա։ Ամուսնությունից հետո պետք է որոշակի ժամանակ անցնի, այնտեղ ինչ-որ թղթեր կստորագրվեն ու ուղղակի դրա համար ժամանակ է պետք, հասկանում եք։ Բայց հեսա Մարիամն ու Միքայելը ամուսնանալու են, է։ Ճիշտ ես ասում, Սիլվի ջան, ուղղակի ինքը հիմա ձեզ չի կարա պահի ես տանը, ձեր մտերիմներից մենակ ես կարող եմ։ Տեսեք, այստեղ գրված է, հիմա ես ձեզ կբացատրեմ, այստեղ շատ պարզ գրված է, որ ես, Ստելա Ռոստոմյանս, իրավունք ունեմ դառնալու ժամանակավոր ձեր խնամակալը, կրկնում եմ, ժամանակավոր, իսկ դրա համար պետքա, որ դուք ապրեք իմ տանը։ Հա, բայց չի լինի, որ մենք ստեղ ապրենք, չեմ հասկանում իմաստը։ Լավ, ես հիմա ձեզ հետ ավելի անկեղծ կլինեմ, Միքայելը սրա մասին ձեզ չի ասում, որ դուք չտխրեք։ Եթե Միքայելը չկարողանա շատ արագ կարգավորի իր անձնական հարցերը, ուղղակի կզրկվի իրավունքից ձեր խնամակալության, հասկանում եք։ Բայց մեկա, ես գիտեմ, որ վաղ թե ուշ Մարիամն ու Հոբարը ամուսնանալու են, ու մենք բոլորովս իրար հետ կապրենք միասին։ Սիլվի ջան, ես դրա համար շատ ուրախ կլինամ, բայց հիմա օրենքով միայն ես կարող եմ դառնալ ձեր խնամակալը, դա Միքայելին հիմա շատ կօգնի։ Ու երբ որ խնամակալության հարցով պատասխանատու մարդիկ գան ստուգեն, կհասկանան, որ ամեն ինչ կարգին ա, ու հետագայում ոչ մի խնդիրներ չի լինի, հասկանում եք ինձ։ Բայց ժամանակավոր ասվածը քանի օր ա։ Ճիշտ ա, մենք քանի օր ենք ձեր տունը մնալու։ Չեմ կարող ասել, գուցե երկու օր կամ երեք կամ մի փոքր ավել։ Բա մեզ ով ա ակնել, որ դասեր անենք։ Իհարկե ես, Ալեքս ջան։ Բայց բաքսորն էլ ա մեր հետ ապրելու։ Վրամը։ Հա,
Ինքը շատ լավ տղա է, եթե կարողանաք լեզու գտնել, շատ լավ ընկերներ կդառնաք։ Հիմա ասում ես, որ այդ կոգնի Միքայել Հովարին։ Հա, Սիլվի ջան, ես դրա համար ուզեցի, որ առանց ին խոսենք, հետո ես շատ եմ անհանգստանում Միքայելի համար։ Իսկ մենք երբ ուզենանք, դա այն ժամանակ էլ, երբ քո տանը լինեն, կարանք չեք անգստեղ։ Իհարկե, Սիլվի ջան, երբ որ կուզենաք։ Ես գիտեմ, որ դուք Միքայելին ինձանից շատ եք սիրում։ Ոչինչ, ես չեմ նեղանում։ Ես ձեզ երկուսիդ էլ շատ եմ սիրում։ Հիմա ձեզանից շատ բան է կախված։ Դրա համար դուք պետք է մի երկու շաբաթ մնաք մեր տանը։ Հետո, երբ որ Միքայելը կամուսնանա, կդառնա ձեր խնամակալը։ Ու այդ ժամանակ մենք անմիջապես հետ կվերադառնանք։ Իհարկե, Ալեքս ջան։ Նույն րոպեին, երբ որ նման փաստաթուղթ կլինի Միքայելի ձեռքում, դուք էստեղ կգաք։ Հա, գնում եք։ Ես գիտեի, որ դուք կհամաձայնվեք։ Դե գնացեք Աշխենին ասեք, թող ձեր շորերը հավաքի։ Այդ ու՞ր եք պատրաստում գնաք։ Լաց եղավ, աշկերը թրչեց, հետո։ Ոտեն շենք որոշում անկեղծությունը։ Արենջլը իրոք ուզում է փոխվի, ու ինքը հիմա արդեն փոխվում է։ Ինքը հասկացել է, որ մայրը դառնալու ու ուզում է քանի դեռ ուշ չի իր սխալները ուղի։ Դանան էլ այն բանը ասում։ Բայց չէ, ես չեմ կարողանում հավատալ։ Հասկանում ես, այդ ամեն ինչը խոսքով չի, գործով, պահվածքով պետք է ցույց տա, թե չէ խոստովանություն էր, օդում խոսքեր բարեր։ Արամ, ցույց տուն ինձ մի մարդով, երբեք չի թերացել, երբեք չի սխալվել։ Շատ պարզ բան է, ինքը ուղղակի ուզում է Կարենին հետ բերել ու չի կարելի իրան այդ հնարավորությունից զրկել։ Ես իմ ընկերոջը շատ լավ գիտեմ, եթե ասելա չէ, ուրեմն ինքը հաստատ էր չի ընդունի այժմ։ Չեմ կարծում, որ ճիշտ ես։ Արա, հլը պատկերացրու, ոնց կարա Կարենը իր երեխուն թողնի։ Համեն ինքը առաջի օրվանից էլ սիրել է Անջելին, ու հիմա էլ սիրում է։ Չգիտեմ, Էմար, համել մեկը լիներ, օգներ մեր հարցերը կարգավորենք, թե Անջելին ինչ կանի, ինձ չի հետաքրքրում։ Բայց դու ամեն դեպքում տենց մի տրամադրվի, որովհետև եթե ամեն ինչ լավ լինի, մենք բարեկամանալու ենք։ Իսկ այդ նշանակում է, որ Անջելին տեսնելուց չպետք է ունկերդ գիտես։ Ա, հիմա էլ դու… Լիանան ասում է, պետք է իմ խաթերը ժպտաս, դու ասում ես, ունկերդ մի գիտի, ա, պանտոմիմայի դասա չեմ հասկանում։ Չեք ուզում ինձանից, կարաք հանգիստ թողեք։ Լավ, հլը պատկերացրու, Կարեն ու Անջելը երեխա են ունենում։ Ու այդ երեխու կնունքի քավորը ուզում են դու լինես։ Ես? Հա, դու… Ու դու գիտես ինչ ես անելու։ Ու ի՞նչ։ Բացի նրանից, որ պետք է քո քավորի պարտականությունները կատարես, պետք է մի հատ սիրուն ծաղկեփ ունջառնես ու տանես Անջելին։ Հա, հեսա։ Նենց որ, ոնց որ Ռաֆին ասում, թստստան ջան, այս օրվանից պարապի Միմիկայիդ վրա։ Հա, լվացանում հայելի կա, գնա աշխատի քո վրա։ Ստելա, վեր կաց ու դուրս արի ես տնից։ Ես քեզ թույլ չեմ տա, որ դու երեխաներին տանես քեզ հետ, պարզա։ Միքայել, դու իրավունք չունես ինձ արգելելու անել այն, ինչ ես պարտավոր եմ օրենքով անել։ Ինչ օրենք։ Կարթա, սևով սպիտակի վրա հստակ գրված է։ Սա ինչ է։ Ժամանակավոր թույլտվություն խնամակալության համար։ Ու քեզ սա որտեղից։ Միքայել, այնպես մի արա, որ ես զանգեմ համապատասխան մարմինների ու իրենց օգնությունը խնդրեմ, այնպես որ երեխաներին ասա, որ ամեն ինչ կարքին է, որ մենք համաձայնության ենք եկել։ Ստելա, դու սարսափելի մարդ ես։ Դրա ժամանակը չի, Միքայել։ Երևի գիտակցում ես քո պարտությունը։ Ես քեզանից առաջ ընկա, սիրելի եղբայր։ Ստելա,
դեռ պարզ չի, թե ով մեզանից կհաղթի։ Այս թուղթը քեզ ընդամենը ժամանակավոր է տրված։ Մի մոռացի դրա մասին, լավ, սիրելի քույրիկ։ Ինչևէ, կա այն, ինչ որ կա։ Նրան քեզ չեն սիրում, Ստելա, դու էլ քո հերթին նրանց չես սիրում։ Էլ ինչներիս է պետք էս խաղը, թող երեխեքին իմ մոտ ու գնա։ Նույնը կարամ քո համար ասեմ, տրագեդիա մի դարձրու, ու նման բաներ երեխաների մոտ չասես, դա կարող է իրանց հոգեբանության վրա ազդի, այնպես որ հանգիստ թող մենք գնանք էստեղից, լավ։ Պատրաստ եք, պայուսակները տար մեքենայի մեջ, մենք հիմա կգանք։ Դե հիմա հաջողություն ասեք Աշխենին, Միքայելին, որ գնանք։ Միքայել, Ալեքս, Սիլվի, հելով կմնաք, եթե ինչ-որ բանի կարիք ունենաք, կասեք ինձ անպայման։ Ոչ մի բանի կարիք չի լինի, Աշխեն, ես նրանց կողքին եմ։ Հոպար, մի տխրի, մենք մի քանի օրից կգանք։ Իհարկե, տխրելու բան չկա, հո երկրից դուրս չենք գնում։ Գնացինք։ Հոպար, մենք քեզ ամեն օր կզանգենք, դու մեզանից ամեն ինչ կիմանաս։ Աբալես, իհարկե։ Մարիամն է կգա, չէ՞։ Անպայման։ Հաջող Հոպար, հաջող Աշխեն։ Կհանդիպենք։ Սա Կարենի ամնասիրած ուտեստներից է։ Սովորական կարկանդակը։ Հա, ինչ ես զարմանում, ինք իրոք շատ է սիրում, մի անգամ տենց պատրաստեցի ու հիմա ստիպված եմ պարբերաբար պատրաստել։ Անկեղծ ասած, ես խոհանոցում աշխատելու փորձ չունեմ, այնպես որ կարող է եւ չստացվի։ Դե օրինակ ես ու Մայքը Չէ, ուզում եմ ասել, որ երբ որ դրսում ես ապրում արտասահմանում, այնտեղ ավելի շատ ռեստորաններում ես ուտում կամ էլ տուն ես պատվիրում։ Հա դե, հիմա ամեն շատ հեշտ է, կարող ես պատվիրել ու հաշված րոպեների ընթացքում կբերեն, բայց դե տանը պատրաստած այլ համանի։ Դե, ճիշտ ես, բայց Կարենը քչակեր է, հա։ Հա, ինքը իրոք շատ քիչ ուտում, բայց որ այս կարկանդակներից լինի, ամեն օր կուտի։ Պատկերացնում եմ ինչ անակնկալ կլինի նրա համար, որ կարկանդակները տանեմ աշխատանքի վայր։ Հա, իրոք շատ լավ բան ենք մտածել, չնայած նոր բան չենք էլ հորինել։ Հիշի, սենց մի հատ խոսքա, չէ՞, տղամարդու սիրտը տանող ամենակարճանապարհը անցնում է նրա ստամոքսով։ Որ ասում են, վատից վատն էլ կա, հենց էս մեր դեպքն է։ Ոնց տունը դատարկվեց, ես հիմա ում համար ճաշ եփեմ, ում համար։ Երեխեքներ չկան, ախր ոնց կլնի, առանց երեխեքի ոնց կլնի։ Այ Հովանես Վահանիտ ջան, դու գնացիր ու տունդ քանդվեց, հիմա երկու կոպեկի համար այդ խեղճ երեխիքին այնքան կքաշխշեն, հոգիները կհանեն։ Ախր չեմ կարող ես առանց իմ գազանների։ Թողեցին ինձ մենակ էս պատերի մեջ։ Thank you.
Մարիամ, ես ոչինչ չէի կարողանել, հասկացի։ Ինձ մի մեղադրի։ Բա ու մեղադրեմ, Միկ, ում ասեմ։ Մար, Ստելայի ձեռքին հիմա որոշում կա, Մարիամ։ Այդ որոշումով նա կարող է երեխաներին իր մոտ պահել։ Ինչ որոշում, Միկ, ինչ ես դու խոսում։ Դու հասկանում ես, որ ինքը ունակ չի ուղղակի երեխեքին սիրելու ես, ամեն ինչը ծրագրավորված բան է։ Ունակ չի ինքը հոգ տանելու Ալեքսի ու Սիլվիի մասին։ Գիտեմ, Մարիամ, գիտեմ։ Բայց դու էլ հասկացի, այդ փաստաթուղթը իմ ձեռքերը կապեց։ Չգիտեմ, Միկ, մի բան արա։ Մենք չենք կարա հիմա ստեղ հանգիստ նստենք, երբ որ երեխեքը Ստելայի մոտ են։ Ինչ անեմ, Մարիամ, ինչ ես ուզում։ Արի հենց հիմա գնանք Ստելայի մոտ, որտեղ երեխեքը են տեղել մենք։ Չենք կարող, Մարիամ։ Հասկացի, երեխեքը պետք չի, որ տեսնեմ, որ ես ու Ստելան վիճում ենք անընդհատ։ Զանգել ես երեխեքին։ Հա, զանգել եմ։ Ամեն ինչ նորմալ է։ Ու ինչքան իրանք պետք է մնան Ստելայի մոտ։ Երևի մի քանի շաբաթ։ Ի՞նչ։ Ոնց մի քանի շաբաթ։ Միք չէ, մենք չենք կարող թույլ տալ, ի՞նչ ես խոսում։ Բարև ձեզ։ Երեխեքը ո՞նց են։ Երեխեքին ի՞նչ է եղել։ Խաղում են, հանգստանում։ Եվ որ ուտելու բան են ուզում, պատվիրում են։ Մի խոսքով, ձեզանից հանգստանում են։ Դե ձեզ, քեզ, պատերով տուր, խնամակալ։ Ելեն չէին կարող մեր աշխատասենյակում հանգիստ նստել զրուցել։ Չէ, Ռավ, այնտեղ պատերն էլ ապաժներում են։ Ռավ, ինչ պատվիրեմ, ինչ կխմես։ Եսի միևնույն է, ինչ ուզում ես վերցրու։ Որ խնդրեմ, մեզ 200 սուրճ կտակ։ Դա մերսի։ Ռավ, հիմա իրավիճակ այսպիսինն է։ Ես ու Մարիամը պայքարում ենք Տիկին Ռոստոմյանի դեմ։ Մարիամը։ Հա, ես ու նա։ Ու ես կարծեցի, որ ճիշտ կլինի, որ դու տեղյակ լինես, թե ինչ է կատարվում։ Ելեն, ինչ որ բան կա, ես չգիտեմ։ Հա, կա, Ռավ։ Բայց ուզում եմ զգուշացնել, որ դա գաղտնիք է, ու հանգիստ խոսիր։ Հիմա մենք ինչքան բոլորս միասին լինենք, Ստելան չի կարող մեզ վնասել։ Ուրեմն իմացիր, որ Մարիամը կասկած ունի այն բանը, որ Ստելան մեղավոր է Կարինեի մահվան մեջ։ Ի՞նչ։ Հա, ու կան ապացույցներ։ Ճիշտ է, Ստելան ժխտում է, չի համաձայնում, բայց իր պահվածքից երևում է, որ դա իրականությանը մոտ է։ Մենք հիմա պետք է ամեն ինչ անենք, որպեսզի կարողանանք փաստեր հավաքել Ստելա Ռոստոմյանի դեմ։ Գուցե հենց նա ավտովթարի է ենթարկել Կարինեին։ Այ քեզ նորություն։ Ռավ, բայց չնայած այս ամենի, մեր ապացույցները բավարար չեն, որպեսզի մենք Ստելան ծնկի բերենք։ Մենք պետք է համատեղ ու միասին աշխատենք։ Ինչ նկատի ունես։ Ո՞ հետաքննություն չենք անցկացնելու այդ միջադեպի հետ կապված։ Չէ, Ռավ, ի՞նչ միջադեպ, ի՞նչ հետաքննություն։ Դա մեր ուժերից վեր է։ Այսք փաստաթղթեր, կոնցերնից արխիվ, դրան մենք մոտ ենք։ Մենք պետք է գտնենք բոլոր կեղծ փաստաթղթերը, բոլոր ապօրինությունները, որոնք կատարել է Ստելա Ռոստոմյանը։ Ուրեմն, զգուշորեն աշխատելու դեպքում ամեն ինչ հնարավոր է։ Իմ ասածն էլ հենց էտա։ Ստելա, հենց այս պահին, որ մենք հիմա հանգիստ է խոսում ենք, ինքը մտածում է, թե ոնց անի շուտ մեզանից սերպազատվի։ Ես ավելի քան վստահ եմ դրանում։ Մենք պետք է ինտենսիվ աշխատենք, այսինքն փորձենք ինչքան կեղծ գործեր կա բացահայտենք,
չգիտեմ, բոլոր իրա մութ գործերը գտնենք, որպեսզի մենք ապացույցներ ունենանք դրան հետագայում պատժելու համար։ Ճիշտ ես ասում։ Մասնագիտական մեկարողությունները շատ թույլ են։ Այստեղ մեզ մասնագետի խորհուրդն ու միջամտությունն է պետք։ Ռավ, մենք չենք կարա դիմենք ոչ մեկի օգնությանը։ Այս գործը պետքա գախնի լինի, քողարկված։ Թե չէ Ստելան ամեն ինչ շատ շուտ կբացահայտի։ Լավ, Էլեն, ասենք գտնենք ինչ-որ բաներ կամ համապատասխան նյութեր Ստելայի դեմ։ Հետո։ Նախ թող դա անենք, հետո երբ պահագակը որոշենք, թե ինչ անենք նյութերի ու ապացույցների հետ։ Էլեն, ինձ թվում է պրոֆեսիոնալի օգնությունը կարագացնի մեր աշխատանքը։ Չէ, ես նման մարդու չգիտեմ, Ռավ։ Այս գործը պետքա գախնի ու ճիշտ արվի։ Ես քեզ եմ ճանաչում, դու ինձ։ Ես քեզ եմ վստահում, դու ինձ։ Գիտես ինչ, Էլեն, սպասի, Էլեն։ Կարծում եմ, ես կկարողանամ գտնեմ համապատասխան մեկին։ Ո՞ւմ մասին է խոսքը։ Այն փաստաբանին, ով ինձ օգնեց, երբ ես ոստիկանությունում էի։ Ինքը շատ լավ տղա է, հա, ու իր գործին գիտակ։ Նաև Միքայելի ընկերն է։ Չգիտեմ, Ռավ, արժի իրան դիմել։ Լավ, Էլեն, ինչ ես կասկածում, ինչի չես ուզում, որ նայել մասնակցի մեր աշխատանքին։ Որովհետև, Ռավ ջան, ես կարծեմ քեզ մի քանի անգամ արդեն ասել եմ, ճիշտ է, Միքայելի Ստելայի հարաբերությունները շատ լարված են, բայց ես հիշում եմ այն փաստը, որ իրանք հարազատ քույր ու եղբայր են, հասկանում ես, ու այդ փաստը կարա մի կարևոր օր մեզ կամ խանգարի կամ օգնի։ Բարև։ Բարև։ Կներես, չկարողացա շուտ դուրս գալ։ Ոչինչ, ես քեզ համար անապին կանեմ։ Ես ինչ եմ։ Բաց կտեսնես։ Բայց ինչի՞ երկու հատ։ Դե, շատ համեղ էր, չդիմացա կերա։ Հիմա ես կարամ ուտեմ։ Հարցի։ Տիրա, հրաշք։ Համեղա չէ։ Շատ։ Սենց բան աշխարում չկա։ Ոշկի ձեռքեր ունի, ոշկի։ Բա։ Լիաննան։ Ցավը տանեմ, տենց մի նայ, ես էլ հո գիտեմ իմ քրոջ թխածը։ Լավ, բան չկա, բան չկա։ Ես ուզում էի անակնկալ պատրաստել, այն էլ դու իմացար, որ Լիաննան է պատրաստել ես քարկանդակները։ Ոչ, ոչ, բան չկա, կամաց, կամաց կսովորես։ Լավ։ Սաց դա ամնա, գինան։ Գինան։ Ես ես լութը չեմ ուզում։ Սիլվի, խմի, նվդվան բաներ մի արա։ Հարկուր, բայց ինքը ես սյութից իրոք չի սիրում։ Անտանելի ավրան, պատվիրի են ինչ-որ սիրում են։ Ազիս ջան, նորմալ սոկա, խմի էլի քո համար, ինչ ես ուզում։ Ես տունան ուզում գնամ։ Կգնանք այն ժամանակ, Սիլվի ջան, երբ որ ես սուրճս կխմեմ ու կվերջացնեմ։ Իսկ հիմա ձեզ նորմալ պահեք, ներվերիս վրա ազդում եք։ Բայց ես էլ օգնեցի, ուզում եմ տուն գնամ։ Արպես դուք ինչ կապրիզներ երեխեք եք։ Ի Սիլվիա սոկին ինչ ա եղել, որ չես խմում։ Չի ուզում, չի խմում։ Իսկ դու ձենդ կտրեի։ Այս ենց եք պահում ձեզ, դրա համար էր հորքոր ներվենանում ա։ Սիլվի, շուտ արա խմի ա սոկը, արա գասրու։ Հիմա մեկը ինչ ես ասում։
անում? Նորմալ ես կարոջես։ Լավ Ստելա վերջին հանգստացի։ Բարավ ես մի ժամանակ ասեմ քուրին, այս է համար ես։ Սիլվի ջան, մի նեղվի դու, որքուրը աստա չեր ուզում կեզ մեղացներ։ Մարիամ! Չես լսում, որ կանչում եմ, ասում եմ սպասի մի հատ։ Ես քո հետ խոսելու ոչինչ չունեմ։ Մի րոպե։ Շտապում եմ, բայց։ Մի երկու րոպեն չի խանգարի։ Ասա, լսում եմ, մենակ թե արա։ Ես չեմ ուզում, որ այս դեպքերից մեր լավ հարաբերությունները։ Լսի, Վարդգես, ինձ համար ամեն ինչ պարզ է։ Ես քո հետ ընդհանրապես ցանկություն չունեմ խոսելու։ Հանգիստ թող մեզ։ Լսի, Մարիամ, հասկացանք Միքայելի հետ կրվել ենք, հասկացանք ինչ-որ խնդիրներ է եղել, բայց դա չի նշանակում, որ պետք է այդպես մեծ պատմություն սարքես։ Հիմա տղայինք մի բան էլ եղել է, հարցվել գնացել է։ Հա, մի բան էլ եղել է։ Վարդգես, ես ժողովին ներկայի, ու ճիշտ է, ես տեղյակ չեմ քո հորդ ու Ստելայի ծերագրած գործերից, բայց ինձ այդքանը հերիք էր, ես ամեն ինչ տեսա ու հասկացա։ Լսի, այն իմ հերն է, ես անում եմ իմ հոր ասածը, ես չեմ կարա իրան չլսեմ, ինքը մեծ մարդ է, ինքը իմ հերն է, գիտես ինչ, ինձ կոնցերնը չի հետաքրքրում, ինձ։ Ափսոսում եմ, շատ եմ ափսոսում, Վարդգես, մեր ընկերությունը, մեր հարաբերությունները, ես ու երեխեքը քեզ իրոք հարազատի պես էինք ընդունում, դու շատ բան էիր արել մեր համար։ Անցյալով մի խոսա, անցյալ ժամանակով մի խոսա, Մարիամ։ Անցյալում է այդ ամեն ինչը, դրա համար եմ անցյալով խոսում, հիմա չկա ոչ մի բարեկամություն ու ոչ մի հարազատություն։ Լսի, ես պետք է տեսնեմ երեխեքին։ Մոռացի դրա մասին, Վարդգես, Միքայելը չի ուզում, ես նույնպես։ Ալեքսն ու Սիլվին ո՞նց են, ես կարոտել եմ երեխեքին։ Ստելայից հարցրու։ Ինչ կապ ունի Ստելան։ Իրոք որ, ինչ կապ ունի Ստելան երեխեքի հետ։ Բայց արի ուտես, որ ինքը կարողացել է ինչ-որ թուղթ հայթայթի, որի հիման վրա երեխեքին տարել է իրանց տուն։ Մի րոպե, չեմ հասկանում ինչի։ Մի զարմացի, դա Ստելայի ձեռագիրն է, ամեն գնով հասնել իր ուզածին։ Մնաս բարով, Վարդգես։ Առանց երեխեքի ես տունը ոնց որ սառը ու դատարկ պահես լինի։ Ինչ անեմ, Աշխեն ջան, ինչ անեմ, հիմա օրենքը Ստելայի կողմն է։ Այդ օրենքը հետ Ստելայի թուղթ տվողը հեշտ ցիրկ չունի, չգիտեմ եք հիմա ինչ օրենք։ Ուղղակի հիմա համբերել է պետք, ինչ անենք։ Ես երեխեքի հետ խոսում եմ, չեն հասցնում մեզ կարոտեն։ Միքայելի չամփերես, եթե քույրդ կարողացավ ժամանակավոր երեխեքին տանել, կկարողանա և ընդմիշտ պահել իր մոտ։ Երբ եք Աշխեն, ես դա թույլ չեմ տա։ Միքայել, դու միայն խոսում ես, իսկ քույրդ գործում ա։ Դες հասավ իր նպատակին, ո՞ր է դիմա արեցն ու Սիլվին։ Աշխեն, այդքան մի անհանգստացի, նրանց հետ ոչինչ չի լինի։ Միքայել, շուտ ամուսնացիր, քո երեխեքը ունեցիր, այդ ժամանակը կարողանաս երեխեքին հետ բերել, Սիլվին ու Ալեքսին։ Չես տեսնում, ես տունը քանդվում ա, մնացել եք ես ու դու։ Էլեն, իսկ մենք եթե հետևենք նրանց տեղաշարժը, ով ա գալի, ում մոտ ա գնում, ինչ են անում, հմ, չկասես։ Չենք կարող,
որովհետև մենք ամբողջ օրը այստեղ ենք, այս սենյակում։ Մեկ ու մեկից բացակայություն միանգամից կզգացվի։ Լավ, իսկ եթե հերախոսը զանգին հետևենք, տեսնենք ով է զանգում, օրը քանի անգամ, ով ինչքան ինչ են խոսում, ես պոշտալյոնով կարամետի բերեմ։ Նորից անիմաստ է։ Ինչի՞։ Որովհետև Ստելան զգուշ է այդ հարցերում, եթե նա կարևոր խոսալու բան ունի, հեռախոսով չի անում, այնպես որ այդտեղից հույս չկա, ուրիշ բան է պետք մտածել։ Էլեն, այս մեր ձերի եղած փաստաթղթերում ոչ մի բան չկա, մեզ ոչ մի բանով չի օգնում, մեզ ուրիշ բան է պետք, որ կարողանանք Ստելայի դեմ հենել։ Հա, անարի կամրոցը, բայց գիտես որ լավ փնտրենք, թույլ կողմը կգտնենք։ Ստելան ոչ մեկին չի վստահում, ոչ մեկի հետ չի խոսում, նույնիսկ հեղինեին չի վստահում։ Ստեղ միակ մեկը կա, դես ով է, Ստելայի ամուսին, որը Ստելան իրան ամենակ վստահում։ Մի անգամ այն, ճիշտ ես, Ֆրամը, հենց ինքն էլ կարա մեզ օգնի Ռավ, բայց պետք է մտածենք, թե ոնց։ Երեխեքի ձայնը մտքիցս դուրս չի գալիս։ Ոչ ուզում եմ գնամ, ոչ ուզում եմ մնամ։ Մար, արի մոտս էլի։ Ես Կարինեի պատմությունը դուրս չի գալիս։ Չեմ պատկերացնում, ուղղակի չեմ հավատում, թե ոնց կարա իմ հարազատ քույրը մարդսպանի։ Իսկ ես սարսափում եմ այն մտքից, որ երեխեքը կարող է մի քանի շաբաթ մնան Ստելայի մոտ, իր ամուսնու հետ մի հարկի տակ, իրանց վերահսկողության ներքո։ Միգմին այդ ենց, եթե ինքը կարողացել է մարդ սպանել ու դրանից հետո նորմալ ապրել, աշխատել, ժպտալ, ուրեմն ես պատկերացնում եմ, թե երեխեքի համար հիմա ինչ է ու ինչ կարա ինքը երեխեքի հետ անի։ Դու գոնե պատկերացնում ես։ Լռիր, Մարիամ, դու քո ասասներով ինձ սպանում ես ուղղակի։ Միգ դա է ճշմարտությունը։ Ես վախենում եմ երեխեքի համար, ինձ թվում է ինքը հիմա կողպել է իրանց սենյակում ու բաց չի թողնում, իրանց համար հիմա հաստատ վատ է, հազար մի բան ամտքովս անցնում։ Ես քեզ խոսք եմ տալիս, ամեն ինչ կանեմ, կապ չունի խնդրելով, համոզելով, թե կաշառելով, ես ամեն ինչ կանեմ, որ Ալեքսն ու Սիլվին չմնան Ստելայի կողքը, խոսք եմ տալիս։ Բա որ չհասցնենք, Միքայել, իսկ եթե Ստելան արդեն իսկ մտածել է ինչ-որ բան, որը որ կբացառի երեխեքի վերադարձում։ Երեխեք, բա ձեր հոր քուրդուրա։
Հորքուրը? Հորքուրը տանը չի, գնացել է խանութ։ Իսկ էր ավուսին էլ տանը չի։ Են բաքսորը։ Գնա գլխացավի դեղ վեր։ Ես քեզ համար ինչը դեղատալ կարավարիչն եմ իջնեմ։ Եթե չոբան դուրը չի գալիս, գնա առանձնացիք Հոսենյակ։ Էդ էր մնացել պակաս, որ դու իմ տանն ինձ ասես, ես ինչ անեմ։ Արի գնացիք, լավ։ Արի։ Եկամ։ Արի, արի,